Ողջույն, սիրելի հետևորդներ, մենք գտնվում ենք Պարոնյան 42 հասցեում։ Մեր սիրելի պրոյեկտներից մեկը արդեն ավարտված է և արդյունքներով կկիսվենք ձեր հետ, ինչպես միշտ։ Քանի որ հյուրասենյակն ու խոհանոցը միացած էին, պատվիրատուի ցանկությունն էր ստանալ այնպիսի խոհանոց, որը կլինի հյուրասենյակի շարունակությունը։ Եվ այդտեղ միացավ Պուտոյի կրեատիվը և ինչ արեցինք։ Այս գեղեցիկ դռների ետևում թաքնված է լվացարանը։ Ունենալով սյուներ աջ և ձախ կողմերում, փորձեցինք նրանցից ստանալ մաքսիմում օգուտ։ Միջանցքի կողմից ստացանք տարողունակ պահարան, իսկ հյուրասենյակի կողմից հեռուստացույցի պատ, որոնց էլ իրար միացրեցինք գեղեցիկ պորտալի միջոցով։ Առաստաղի գծային լուծումներն էլ փորձել ենք կապել ջահերի, ապակիների գծային էլեմենտների հետ։ Իմիջիայլոց պատերի մոլդինգները դրանք սովորական գիպսե մոլդինգներ չեն։ Դրանք MDF-ից մոլդինգներ են, որոնք բացի այն, որ ապահովեցին գեղեցիկ էսթետիկա, նաև հանդիսացան շրջանակ մեր թաքնված ծխնիներով դռների համար։ Սենյակի փոքր լինելն էլ չխանգարեց զգեստասենյակ ունենալուն։ Հաճախորդի ցանկությամբ ստեղծեցինք ժամանակակից ինտերիեր, որը գրկաբաց ընդունում է ընտանիքի պատմությունը կրող էլեմենտներ, օրինակ՝ տատիկի սեղանը, ճամփորդությունից բերված հիշողություններ։ Ես շատ սիրում եմ այդ մոտեցումը և հաճույքով իրագործում այդպիսի պրոյեկտներ։